Շնորհակալություն։ Հարգելի ազգային ժողով, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ։ Երեք, երբ որ ես ներկայացնում եմ իմ պատկերացումները, իմ մոտեցումները Հայաստանի Հանրապետության նախագահի եւ հատկապես Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի վերաբերյալ քննարկումների ժամանակ մի հարցադրում եղավ պարոն Վարդանյանի կողմից էր, խոսքը վերաբերում էր սահմանադրության մի հոդվածին, 123 հոդվածի երկրորդ պարբերությանը կամ երկրորդ կետին, որտեղ գրված է, որ Հանրապետության նախագահը հետևում է սահմանադրության պահպանմանը։ Սա կարևորագույն գործառույթներից է, շնորհակալություն պարոն Վարդանյան, որ հուշեցիք, իրականում ամբողջ սահմանադրությունը, երբ որ ընթերցում եք եւ հատկապես նախագահի պարտականությունները, անելիքների մասին դրույթները ծանոթանում եք, բացի նրանից, որ գրված է, որ Հայաստանի Հանրապետության նախագահը պետության գլուխն է, այդ թե ինչպես է ինքը կարողանում իրականացնել այդ պարտականությունները, հենց սահմանադրության պահպանումը հենց նրա վրա է դրված, ես այդ տրամաբանության մեջ է գրված, որ ինքը նաև գլուխն է երկրի։ Եվ ինչ ձևով պետք է իրականացնի, ինչ գործիքակաս պետք է օգտագործի Հանրապետության նախագահ կամ այդ ինստիտուտը, որպեսզի իրականում Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը լինի պահպանված։ Այդ առումով կարծում եմ անհրաժեշտություն կա, որպեսզի Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը իրականացնի մշտադիտարկում։ Ինչպես ընդունված է, երկու ինստիտուտներ այդպիսին կան, մարդու իրավունքների պաշտպանը, տարեկան զեկույց է ներկայացնում իր վերագրած գործառույթների հետ կապված, եւ նաեւ պրակտիկական անհրադարական դատարաններ, տարեկան ուղղակի զեկույց ներկայացնում, ընդունված փաստաթղթերի վերաբերյալ, իր կողմից ընդունված օրենսդրական նորմերի, սահմանադրականության համապատասխանության վերաբերյալ կամ իր գործնեության վերաբերյալ։ Եվ ես կարծում եմ, որ այդ միջտադիտարկումը հենց այն գործառույթն է, որ պետք է իրականացնի Հանրապետության նախագահ, եւ դա պետք է վերաբերվի հանրային կառավարման բոլոր բնագավառներին, իշխանության բոլոր թևերի գործնեությանը, եւ որևէ անհրաժեշտության դեպքում ինքը կարող է նաեւ դիմել սահմանադրական դատարանին որևէ դրույթի կամ որևէ նորմատիվային ակտի հետ կապված մեկնաբանություններ ստանալու առումով։ Սա այն է, ինչի համար կոչված է նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահ կամ նախագահի ինստիտուտը, որը կարևոր դեր կունենա այն առումով, որ այսպես տարվա ընթացքում կամ ինչ-որ մի ժամանակի ընթացքում հանրությանը հնարավորություն կտա ներկայացնելու, թե իսկապես Հայաստանի Հանրապետությունը ինչպես է սահմանադրությունը պահպանվում, որտեղ մեր ոչ վաղ եւ շատ մոտ ժամանակներում այդպիսի փորձեր կային, երբ որ համապատասխան պետական մարմիններ, ովքեր կոչված էին իրականացնել իրենց խնդիրները կամ իրենց գործառույթները, այդ գործառույթները ուղղակի չէր կատարվում, տարբեր մեկնաբանություններ էին ներկայացնում դրա վերաբերյալ։ Ինձ հայտնի այդպիսի մի դեպք էր 1998 թվականին, երբ որ Ռոբերտ Քոչարյանը չցանկացավ հանիրավի արտահերթ խորհրդարանական նիստ անցկացնել, եւ հետագայում սահմանադրական դատարանը ցավոք սրտի ձևակերպեց, որ իրենք Հանրապետության նախագահի գործնեությունն են գնահատում եւ ոչ թե անգործունեությունը, թեև դեպքում ինքը պարտավոր էր հրավիրել արտահերթ խորհրդարանական նիստ, բայց դա չարեց, եւ ըստ էության իր անգործունեությունը ավելի վտանգավոր էր, քան թեև դեպքում որևէ գործողություն կատարելը։ Եվ վերջերս էլ այդպիսի իրավիճակներ եղան, եւ Հայաստանի Հանրապետության նախագահը իհարկե պարտավոր է իր գործառույթների շրջանակներում եւ առավելևս Հայաստանի Հանրապետության սահմանադրության 123 հոդվածի համաձայն, նորից կրկնեմ, Հայաստանի Հանրապետության նախագահը հետևում է սահմանադրության պահպանմանը, այս գործառույթը իրականացնել։ Սա իդրացումն այն ամենի ինչի մասին, որ երեկ ես կարողացա ներկայացնել, առիթից օգտվելով ես ասեմ, որ մեկ անգամ եւս նայեցի բոլոր այն առաջարկությունները, դիտարկումները, որ կատարվել էր դահլիճում, դրանք իրականում ավելացեցին այն, ինչ որ ես էի ներկայացրել, այն առումով, որ ձեր դիտարկումներում կան ոչ թե ցանկություններ, այլ ուղղակի նույնիսկ առանձին դեպքում պահանջ բառը միգուցե տեղին չեն կարող ունենալ, պահանջ են չէ, որովհետև նախագահի ինստիտուտին իրականում մենք դեռևս ամբողջական պատկերացում չունենք, թե այս սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետության նախագահը ինչ կարող է անել, եւ սա պատասխանը նրան, երբ որ ասում է, որ լիազորություններ չունի,
շատ սահմանափակ է, ինչով պետք է զբաղվի, եւ կարող եմ ըրի թվարկել լրացուցիչ գործառույթներ, որոնք սահմանադրությամբ ներկայացված են, որի մասին նաեւ դուք խոսեցիք երեք ձեր ելույթներում, ձեր հարցադրումներով, համոզված եղեք, որ մի ամբողջական գործառույթների փաթեթ է ստացվում, որ եւ պարտավոր է Հայաստանի Հանրապետության նախագահ այդ գործառույթները իրականացնել։ Իհարկե, սահմանադրությունը նայելից, ես երեք այդ առանձին հոդվածներ եմ նորից նայում, բավականին հետաքրքիր տրամաբանություն կա մեր սահմանադրության մեջ, եւ կանխատեսվել է, որ նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետության նախագահ անգործունեություն է ցուցաբերում, օրինակ որևիցե օրենսդրական փաստաթուղթ չի ստորագրում 21 օր հետո, այդ փաստաթուղթը ուժ է մեջը մտնում կամ ազգային ժողովի նախագահը դա ստորագրում է։ Սա շատ կարևոր է։ Սա այն հարցի պատասխանն է, ինչի մասին, որ ես մի քիչ առաջ ասացի, երբ որ Ռոբերտ Քոչյանը չստորագրեց արտահերթ նիստանելու վերաբերյալ այդ որոշումը։ Այսինքն չի ստորագրում, ինչ ենք անում։ Այդպիսի կամակորություններ ինքը ցուցաբերել, ասում է, չեմ ստորագրում, չեմ ուզում։ Իրակեցվածքը այդպիսին էր այդ ժամանակ։ Ասեմ նաև հարցի այդ ժամանակվա հարցադրումները. Կոնյակի գործարան, Արմենիա հյուրանոց, հայկական ավիաուղիների մասնավորեցումից ցուցակից հանելու խնդիրն ենք մենք դրել։ Եվ հիմա շատ լավ լուծում է, 21 օր հետո ազգային ժողովի նախագահ իրավունք ունի վավերացնել այդ որոշումը։ Այսինքն այս հակակշիռները, որոնք կան սահմանադրության մեջ դրված են, աշխատում են, ուղղակի հարկավոր է դրանք աշխատեցնել։ Եվ այս առումով նորից եմ կրկնվում, որ ազգային ժողովի դերը շատ մեծ է, եւ ես նորից կրկնում եմ, որ գտնում եմ, որ եւ ազգային ժողովի, եւ կառավարության, եւ նախագահական ինստիտուտի համատեղ հենց ներդաշնակ աշխատանքը հնարավորություն են տալու մեր երկրի զարգացման հարատևությունը ապահովել։ Եվ ելի մի հարցադրում կար, պարոն Վարդանյանն էր դրա մասին խոսել, ճգնաժամային իրավիճակներում Հայաստանի Հանրապետության նախագահի դերի մասին։ Սա կարծես թե բոլորի կողմից է ընդունվում եւ բոլորի կողմից է ընկալվում, եւ օրինակներն էլ շատ կան, հատկապես Իտալիա օրինակը նորից մեջ բերվեց, եւ Իտալիայի վերջին ընտրությունները հենց այդպիսին էին, որովհետեւ շատ է շահարկում նաեւ այսօր տեղի ունեցող իրադարձությունը, թե ինչպես է ընտրվելու Հայաստանի Հանրապետության նախագահը, բայց էլի սահմանադրությունը իր նորմերը դրել է, մի դեպքում այսքան ձայնով, երկրորդ դեպքում այսքան, նույն Իտալիայում, եթե չեմ սխալվում, 4-րդ անգամ ավելի պակաս ձայնով ընտրվեց նախագահ։ Այսինքն այդ ինստիտուտի կարևորությունը նա է, որ այդ ինստիտուտը ուղղակի պետք է թափուրդ չլինի։ Այդ ինստիտուտը պետք է գործի, եւ մնան ինչպես իշխանության մնացած թևերը, այնպես էլ Հայաստանի Հանրապետության նախագահ կամ նախագահի ինստիտուտը մշտական մնացած իշխանության թևերի հետ պետք է լինի եւ իր դերը ունի, եւ եթե փորձ է արվում նսեմացնել, փորձ է արվում ընդհանրապես այս ինստիտուտի հետ կապված հարցադրումները հարցականների դրան տակ դնել, ես ընդամենը դա ընդունում եմ քաղաքական որպես այսպես գործիք ինչ որ նպատակներ իրականացնելու համար, բայց ինչպես երեք այսօր էլ ես քաղաքական գնահատականներ չեմ տալու եւ հետագայում էլ չեմ տալու, որտեղ դրա իրավունքը չունեմ, ես որպես անկուսակցական հանդես գալիս եւ Հայաստանի Հանրապետության նախագահի հենց դերը դրանում է, որ ինքը վեր քաղաքական է կամ ընդհանրապես ապակաղաքական է, ավելի ճիշտ, եւ այդ ապակաղաքական իր դիրքը միշտ պետք է կարողանա պաշտպանել։ Ես տվյալ դեպքում այդ դերով եմ հանդես գալիս։